Օրինակ, եթե ես ուզում եմ ալպենտան ձեռք բերել եւ օգտագործել, որպեսզի ունենամ ավելի առողջ եւ գեղեցիկ մազեր, հա, իմ փոքր ավելի շատանան մազերս, կարող եմ դեղատնից վերցնել եւ օգտագործել, թե պետք է մասնագետի ցուցում ունենալ, բժշկի ցուցում այս բարակայում։ Իհարկե, եթե մենք չունենք առատ մազաթափություն, ուղղակի ուզում ենք որակը լավացնել, աճ հաղորդել, կարող եք վերցնել, եթե օրինակ օգտագործեցինք եւ չունենք օրինակ անհատական գեզգայունություն որևէ նյութի հանդեպ, սովորաբար շատ լավ են տազնում, բայց բոլոր վիտամինները օգտագործելուց միայն դա պետք է հաշվի առնել։ Եվ ինչն է շատ կարևոր, եթե ունենք խնդիր, պետք է նախ հետազոտենք, տեսնենք որևէ դեֆիցիտ ունենք, լրացնենք, հետո խմենք նաև ալպենտան, որովհետև եթե դեֆիցիտի պարագայում շատ կամ հորմոնալ խանգարումների ժամանակ մենք դա օգտագործենք, որոշ ժամանակահատվածով կարող է մեզ թվա, որ ոյ ոչինչ չփոխվեց կամ շատ չնչին են փոփոխությունները, այնինչ պետք է նաև հավելյալ որևէ այլ լրացում անենք։ Բայց եթե խնդիր չունենք, կամ նույնիսկ ինքնազգացողության փոփոխություն ունենք, մաշկի որակի փոփոխություն ունենք, նույնպես կարող ենք խմել, որովհետև այնտեղ B խմբի վիտամինների մեծ կոմպլեքս կա։ Բացի B-ից ունենք նաև կերատինբիոտին, որը նաև եթե այդ միկրոէլեմենտները մենք խմում ենք, դա նյարդային համակարգի վրա է շատ լավ ազդում։ Այսինքն այն նաև մաշկի, եղունգների եւ մազերի վրա է ազդեցություն ունենում։ Իհարկե, քանի որ մաշկի հավելում է մազը եւ եղունգը, հետեւաբար այն բոլոր դեղամիջոցներ կլինի կամ վիտամիններ կլինի, որոնք ազդում են մազի աճի վրա, լավացնում են նաև մաշկի որակը, եղունգների աճը։ Այն մարդիկ, ովքեր մազի խնդրով դիմում են, ընդունում են, նկատում են նաև եղունգների փոփոխություն։ Եթե ինչ-որ բարակ են, կոտրատվածություն ունեն, նշում են, որ դա էլ է շատ լավացնում։ Իհարկե, որովհետև մաշկի հավելումը այն ինչ որ լավ է մեր մաշկի համար, լավ է մազի համար եւ եղունգի։ Ես անպայման կփորձեմ։